Տղա մարդկանց պայքարում շախմատի Հայաստանի չեմպիոն հրճակվեց Հովհաննես Գաբուզյանը։ Սակայն այդ չեմպիոնությունը երիտասարդ շախմատիստին դժվարությամբ տրվեց։ Չէր լինի Գաբուզյանի չեմպիոնությունը, եթե վերջին տուրում 4 առաջատարներից 2-ը ոչ ոքի չավարտեին պարտիան, եւս 2-ն էլ չպարտվեին։ Վերջին տուրում Գաբուզյանը առավելության հասավ Զավեն Անդրեասյանի նկատմամբ եւ հրճակվեց 2017-ի Հայաստանի չեմպիոն։ Նա կընդգրկվի Հայաստանի հավաքական եւ կլինի թիմի 5-րդ անդամը։ Ես ավելի շատ տրամադրված էի հաջող ելույթի ու լարվածությունը շատեր ամբիցիաները ուժեղ էին։ Իսկ երբ 45-ից 1.5 միավոր վերջ տեղով է ընթանում, բնականաբար արդեն կորել էր հաջողության հասնելու ինչ-որ միտքը, ես ուղղակի փորձում էի վերջաբանը գոնե ինչ-որ չափով հաջող ավարտել ու ինքնըստինքյան ստացվեց արդեն։ Վաստակած 5 միավորով շախմատի Հայաստանի փոխ-չեմպիոն հրճակվեց Տիգրան Պետրոսյանը, պատանի շախմատիստ աշխարհի չեմպիոն Հայկ Մարտիրոսյանը նույնքան միավորով եզրափակեց լավագույն երյակը։ Ես միշտ ձգտում եմ առավելագույնին, կուզենայի դառնալ չեմպիոն, բայց իհարկե փող չեմպիոնն էլ լավ արդյունք է, քանի որ շատ ուժեղ կազմ էր եւ բոլորը լավ էին խաղում։ Կանանց մրցապայքարում չեմպիոնական տիտղոսը պաշտպանեց Մարիա Գևորքյանը։ Վերջին տուրի արդյունքով Գևորքյանի հետ հավասար 6.5 միավոր վաստակել էր նաեւ Սիրանուշ Ղուկասյանը, սակայն դրա ցուցիչ ցուցանիշներով չեմպիոն դարձավ Գևորքյանը։ Կփորձեմ լավ աշխատել, քանի որ անցած տարի Օլիմպիադան Բաքվում էր ու մենք չմասնակցեցինք Օլիմպիադային։ Այս տարի արդեն ունենք թիմային մրցաշարեր, հուսով եմ կարողանամ օգտակար լինել թիմին։ Շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Սմբատ Լպուտյանի խոսքով սա հայկական շախմատի պատմության ամենալարված առաջնությունն էր, որն առանձնացավ առավելագույն անզիջում պայքարով։ Առաջնությունը շատ հավասարաչափ էր, բոլորը շատ ուժեղ շախմատիստներ էին եւ պայքարը գնում էր մինչեւ վերջի պահը։ Տղամարդկանց եւ կանանց Հայաստանի հավաքականները սկսում են տարին այս տարվա գլխավոր նպատակը Հունաստանում սպասվող Եվրոպայի թիմային առաջնության բարձունքն է։ Շախմատի Օլիմպիադան 2018-ին է Բաթումում։ Գրիգոր Ավետիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։